Բնավորության անհամատեղելիություն, ապահարձանի դիմող ամուսնական զույգերի մեծամասնությունը այսպես են հիմնավորում իրենց բաժանությունը։ Հոգեբանները սակայն պարզել են, ապահարձանի դիմումների հիմքում հաճախ շատ ավելի խորքային պատճառներ են լինում։ Ընտանիքում տարաձայնությունները հաճախ սկսվում են ամենաաննշան խնդիրներից։ Անդառնալի հետևանքներից խուսափելու համար պետք է փնտրել ու գտնել կոնֆլիկտի իրական պատճառը։ Շատ կարևոր է դերային սպասումները։ Այսինքն մենք ի՞նչ ենք սպասում ընտանիքից։ Երիտասարդ աղջիկնակը, աղջիկը կամ երիտասարդ տղան, ի՞նչ է սպասում, թե ինչպիսին պիտի լինի, ի՞նչ դեր պիտի ինքը կատարի ընտանիքում, ամուսին ի՞նչ դեր պիտի կատարի, կիսուր կեսրարը ի՞նչ դեր պիտի կատարեն։ Շատ հաճախ ունենալով այդ երևակայական չեն կարողանում թափանցել, չեն կարողանում իմանալ, թե ինչ սպասումներ կան, սոցիալական սպասումներ։ Որոնք են հայկական ընտանիքների լուծարման հիմնական պատճառները, պարզ չեն։ Այս թեմայով Հայաստանում ուսումնասիրություններ չեն արվել, սակայն ազգային վիճակագրական ծառայության 2013 թվականի առաջին կիսամյակի տվյալները մտահոգվելու տեղիք են տալիս։ Այս տարվա առաջին 6 ամիսների ընթացքում 1822 ամուսնալուծության դեպք է գրանցվել, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 14.2%-ով ավելի է։ Դրան զուգահեռ նվազել են նաև ամուսնությունները։ 643 դեպքով ամուսնության դեպքերի նվազում է արձանագրվել 12 թվականին, ուրեմն ամուսնությունների, գրանցված ամուսնությունների ցուցանիշը կազմել է 19.063։ Ամուսնալուծությունները ևս աճել են 3.250 դեպք նախորդ տարվա 3.188 դեպքի համար։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով ամուսնալուծությունների թվի ավելացումն ու ամուսնությունների նվազումը վերջին 10 տարիների ընթացքում աճման միտում ունի։ 2011 թվականի մարդահամարի տվյալներով 2%-ով կրճատվել է ամուսնացած տղամարդկանց թիվը, ավելացել են ամուսնալուծվածներն ու այրիները։ Սյուզան Չիչեկյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։